ինչպես այդ դեպքում ստացվեց, որ նախկինում մարտի 1-ի գործը ձեր օրոք ոչ էլ հեղափոխությունը չէր վերաբացվում եւ միայն հեղափոխությունից հետո վերաբացեց։ Արդյոք սա քաղաքական գործը եւ ոչ միայն մարտի 1-ի գործը։ Սա քաղաքական process-ների մասնակից լինելու կասկած չի տալիս։ Երբեւե առիթ ունեցել եք օրենքում կարդալ դատախազության լիազորությունները։ Կաշկանդված եք բանը։ Առաջարկում եմ, ինչի՞ եք ընդհատում։ Առաջարկում եմ բացել կարդալ մեր լիազորությունները, հաջորդ հանդիպմանը կոնկրետ լիազորության մատնանշմամբ ասել ինչի չէի կապացույցը ձեռք բերում կամ ինչի չէի կոոպերատիվ միջոցառումներով ստուգում։ Պետք է վերջնականապես հստակ գիտակցենք յուրաքանչյուր կառույցի պատասխանատվության աստիճան։ Դատախազը այո, պատասխանատու է, որպեսզի հանրային շահն ապահովի յուրաքանչյուր գործով, դրա վրա ներգործան իր գործիքներն ունի։ Ցուցումներ, հանձնարարություններ, բայց կոնկրետ արդյունք ձեռք բերողը օպերատիվ միջոցառումների կամ նախաքնչական գործողությունների նախաքննության հետաքննության մարմիններն են։ Բայց բողոքով առաջնորդվելով հանձնարարել, որից է գործի քննություն վերաբացել կամ նոր քննություն սկսել, նախինում է բողոքով։ Մենք առավոտ արտանանում ենք այդպիսի պահանջներով, որ բոլոր հանցագործությունները բացահայտվեն եւ այդպիսի հանձնարարություններ ու պահանջներ բոլոր իրավիճակներում տրվում են։ Կներեք, այսինքն նախինում հանձնարարել եք, եթե նախաքննական մարմինները չեն կապվել։ Մշտապես է հանձնարարվել, մշտապես է հանձնարարվել եւ մշտապես էլ հանձնարարվում է։ Բայց նախաքննական ու հետաքննության մարմինների հնարավորություններն էլ պետք է ռեսուրսները օբյեկտիվորեն գնահատեն։ Այսինքն ես ինչի եմ այստեղ բոլոր գործերի մեջ հատկապես կարևորում քաղաքացիների վստահությունը եւ գործընկերությունը, որտեղ տեղեկությունները նրանց կողմից պետք է հայտնվեն։ Մենք այդ նույն ձեր կողմից վկայակոչված մարտի 1-ի դեպքում ունեցել ենք իրավիճակ, որ նույն անձը, որ նախկինում բազմաթիվ անգամներ արձակնվել է, չի հայտնել այնպիսի տեղեկություններ, ինչպիսիք հայտնել է օրինակ ձեր կողմից մատնանշված ակտիվացված նախաքննության պայմաններում։ Բազմում դեպքեր ունենք այլ գործերով, որ անձինք հայտնում են տարիներ առաջ կատարված հանցագործության մասին, պատրաստակամություն են հայտնում վարույթին մասնակցել, մասնակցել քնչական գործողություններին, իրենց հայտնի տեղեկությունները ներկայացնել, եւ սա շատ ողջ չէ։ Իշխանապահությունը կապ ուներ մարտի 1-ի գործի էսերական բացահայտումների հետ։ Իշխանապահությունը կապ ուներ ակնհայտորեն, եթե կապ չունենար, մենք այդ արդյունքները կարծում եմ ժամանակ ունենք, բայց ես ասացի դրա համար ամենակարևոր էֆեկտը որն էր իմ պատկերացումը։ Մարտիկ համագործակցեցին։ Դուք հիմա առաջիկայում դատական քննության ընթացքում կտեսնեք անձանց, ովքեր հրապարակային ցուցմունքներ են տալու, եւ դուք ինքներդ բայց իմ հարցից այդպես այսինքն էլ հետեւում։ Չէ, բայց դու հարցում ես, ես բացատրում եմ։ Իմ բացատրությունից դու պետք է հետեւություն անես։ Իմ բացատրությունը քո ասած այսինքն է չէ։ Իշխանապահությունը կապ ունեցավ, որ քաղաքացին անկաշկանդ տեղեկություններ ներկայացրեց։ Դատավարության մասնակիցը անկաշկանդ տեղեկություններ ներկայացրեց, մասնակցեց քնչական գործողությունների կատարմանը եւ դա հնարավորեղ բացատրեց։ Դատախազական հսկողության տիրույթում միայն դա։ Իսկ ո՞նց տեսնելու ցուցմունք տվող շարքում։ Բազում մարդիկ սա բացառիկ աննախադեպ դատավարությունը լինելու, դուք կտեսնեք մեր երրորդ հանրապետության ժամանակվա նվազագույնն ասեմ, երեք նախագաներին տարբեր դատավարական կարգավիճակով բազմաթիվ հասարակական, քաղաքական գործիչներ, պաշտոնատար անձինք, նախկին եւ ներկա, ովքեր ամենակարևորը ինչն է կարևորում, որ այս 11-ամյա ժամանակի ընթացքում մարտի 1-ի դեպքերից հետո ամենատարբեր շշուկներն ու մեկնաբանություններն արվել են։ Հիմա էլ են արվում, բայց սա շատ կարևոր է, որ հրապարակային դատակնության վերահանդրությունը կտեսնի յուրաքանչյուրին, յուրաքանչյուրի հայտնած տեղեկությունները եւ այսպես պայմանականորեն ասեմ, ինքն էլ իր համար գնահատականներ ունենա այդ իրադրությանը։ Ես առիթ ունեցել եմ ասելու, կլինեն հատվածներ, բայց դրանք փոքր հատվածներ են, որոնք դռնփակ կլինեն, բայց որպես կանոն դուք կլսեք մարդկանց ցուցմունքները հրապարակային։ Սպասենք աղմկահարույց բացահայտումների այդ դատավարության։ Մի բան առաջարկեմ, էլի, այդ աղմկահարույցից մի քիչ սկսեք խոսակցել։ Լավ, սպասենք այնպիսի բացահայտումների, որը վերականգնվի ձեր կարծիքով արդարությունը։ Իհարկե, ինչի եք ուզում, որ մենք անպայման այ եթերի ծենքով մեր պարզ քաղաքացուն, որ առավոտ արթնացել իր սուրճը խմել ու մտածում է թե իր կեսակերպը ինչպես պետք է իրացնի, մենք անպայման պարտք ունենք իրան ինչ որ սկանդալներ, ինչ որ աղմկահարույց տեղեկություններ փոխանցելու, որ սուրճի սեղանի շուրջ խոսելու բան ու այնպիսի տեղեկություններ, որոնք կզարմացնեն եւ իմ գնահատմամբ
իմ գնահատմամբ մեր հանրությունը պահանջում է, որ ունենա կայուն խաղա իր կեսակերպ իրականացնելու հնարավորություն։ Բահեգ Գրիգորյանը փաստաբաններից պան Դավթյանը ներկա ասում էր, որ սպասվում են այնպիսի բացահայտումներ, այնպիսի տվյալներ, որոնք իսկապես կարող են շոկի ենթարկել հասարակությանը։ Հիմա շոկի ամեն մարդ տարբեր բանից է շոկի ենթարկվում։ Կտեսնեք ինձ ձեր հետ կորոշեք դրանից ով շոկի ենթարկվեց, ով չի ենթարկվեց։ Դատավորը ինքնավարձակի մասին հայտարարություն է արել, մտածիր է ինքնավարձակը։ Պաշտոնապես։ Դատավորը։ Ես ընթացքում եմ, այնտեղ։ Ոչ, պաշտոնապես։ Դե բայց ոչ չի ասում։ Մտածիր է հայտնել, ինչու է դա պայմանավորում։ Դեր մենք տեսնեմ, երբ է հայտնում, նորին ժամանակ հիմքերը կտեսնեմ ինչ հիմքով։ Ինչ հայտնի չի այդպես։